Այսօր կփորձենք մի քանի կարևոր հարցերի մասին խոսել կրթության ոլորտի, որոնք հատկապես շատ կարևոր են այն մարդկանց համար, ովքեր աշխատում են որպես ուսուցիչ, սովորում են մանկավարժական համալսարանում կամ դասավանդում են մանկավարժական համալսարանում. Այսինքն փորձել եմ առանձնացնել թերևս ամենակարևոր եւ որոշ դեպքերում նաեւ քիչ խոսվող հարցեր, հա, որպիսի շատ այսպես ծեծված հարցերի մասին չխոսենք։ Առաջին բանը, որ ուզում եմ ներկայացնել, առաջին հարցը հետեւյալն է, փորձենք հասկանալ, թե ինչպես է փոխվել աշխարհը, որովհետեւ սա մանկավարժության համար շատ կարևոր է։ Մանկավարժությունը մի գործունեություն է, որը փորձում է երեխաներին, մեծահասակներին նաև ինչու ոչ պատրաստել կյանքին, և որպիսի մենք հասկանանք, ինչ խնդիրներ կան մանկավարժությունում, կրթության ոլորտում, պետք է հասկանանք, թե ինչ փոփոխություններ են տեղի ունենում։ Այս նկարը ես շատ սիրում եմ, որտեղ շատ կարճ լակոնիկ ցույց է տալիս մեր իրականության թերևս ամենամեծ փոփոխություններից մեկը, այն է, որ մենք օրինակ 2007 թվականին սկսեցինք այսպես մասսայաբար բռնել հեռախոսներ, բայց արդեն կարելի ասել, որ վերջին տարիներին հեռախոսն է սկսել մեզ բռնել։ Սա շատ-շատ մեծ և լուրջ մարտահրավեր է մանկավարժության համար, որովհետև մենք այսօր աշխատում ենք աշակերտների և ուսանողների հետ, որոնց այսպես ասենք արդեն հեռախոսը, ինտերնետը, համակարգիչը, սոցիալական ցանցերը բավական այսպես ամուր ձևով բռնել են, և սա շատ բան է փոխում աշխարհում։ Ես միշտ սիրում եմ ասել, որ դպրոց բառը թարգմանաբար հունարենից նշանակել է պարապ ժամանակ, այսինքն սովորելը միշտ կապված է եղել պարապ ժամանակի հետ։ Դրա համար մենք հայերենում սովորել բառի հոմանիշ որպես ասում ենք պարապել, բայց հիմա այս նկարը ցույց է տալիս, որ այսօրվա մարդիկ, այսօրվա երեխաները այնքան էլ պարապ չեն, իրենք բավական զբաղված են, և մենք հայտնվել ենք բավական մրցակցային աշխարհում։ Եվ մյուս նկարը, որ ուզում եմ ցույց տալ, սա էլի այսպես ժամանակակից մարդուն բնորոշող նկար է, մարդ, որը հեռախոսի մեջ է, խորասուզված էկրանի մեջ, և այնքան է տարված էկրանով, որ շատ անտարբեր է դարձել բուսական և կենդանական աշխարհի նկատմամբ, և արդեն կենդանիներն են հավաքվում մեր շուրջը, զարմանալով, թե ես ինչ ա կթել մարդը, որ արդեն մեզնով այլևս չի հետաքրքրվում։ Սա էլ բավական էլի մտահոգիչ փոփոխություն է ժամանակակից աշխարհում, որովհետև էկրանը, այսպես ասած, մարդուն ինչ-որ իմաստով տանում է, և նաև այդպիսի մի հետաքրքիր ձևակերպում կա, որը ի դեպ երեխա է տվել աշակերտ, որ ժամանակակից մարդիկ արդեն էկրանազգիներ են, այսինքն մարդիկ են, որոնք հիմնականում սովորում են ինֆորմացիան ստանում են էկրաններից։ Հաջորդ նկարը, որը էլի այսպես դաժան իրականության մասին է, մոտապես ցույց է տալիս, թե ինչպես է ժամանակակից մարդը մանիպուլացվում, ինչպես տեսնում եք, տեսախցիկ կա, որը մեզ միշտ հետևում է, նկարահանում է, կա էկրանը, որը փորձում է մեզ զվարճացնել, և իհարկե այս համատեքստում նաև կա, այսպես ասենք, ֆինանսի փողի մոլուցքը, որը նույնպես ժամանակակից մարդու վրա շատ մեծ ազդեցություն է թողնում։ Սրանք այսպես կարճ փորձեցի ներկայացնել այն փոփոխությունները, կներեք, որ այս սլայդը անգլերենով է, բայց ես հիմա կբացատրեմ սա ինչ է, որովհետև բառացիորեն 3 երեկոյան եմ այս հոդվածը կարդացել, և չհասցրեցի սլայդը հայերեն դարձնել։ Սա շատ թարմ հետազոտություն է, որը կարծում եմ շատ-շատ կարևոր է, հատկապես ուսանողների համար, և իհարկե դասախոսների, և այն մարդկանց, որոնք աշխատում են։ Ինչ է այս հետազոտությունը, ինչի մասին է։
Լսեք, հիմա կա այդպիսի խնդիր, որ հատկապես երիտասարդները ասում են, որ ես կարող եմ միանգամից մի քանի բան անել։ Օրինակ, կարող եմ մի ականջով լսել դասը, հա, հեռախոսի մեջ ինչ-որ բան անել, մի ուրիշ բան, կամ ասենք տանը նստած եմ, կարող եմ համակարգչով ինչ-որ նամակ գրել, հեռախոսով մի բան, հեռուստացույց նայել, մայրիկի հետ խոսել եւ այլն, հա, մի բան, որը կոչվում է multitasking, երբ որ մարդը միաժամանակ անում է մի քանի բան։ Եվ ես շատ նկատել եմ, որ հատկապես երիտասարդները ասում են, որ իրենց մոտ դա շատ լավ է ստացվում։ Եվ երբեմն, երբ որ դու դասի ժամանակ ուսանողին դիտողություն ես անում, հա, ինչի է շեղվում կամ անջատի հեռախոսդ եւ այլն, իրենք կարող են ձեզ ասել, որ բայց ես ձեզ լսում եմ, սա ինձ չի խանգարում։ Այսինքն կա այդ մտայնությունը, որ մարդը կարող է միաժամանակ եւ դաս լսել եւ հեռախոսով զբաղվել եւ ուրիշ գործերով։ Հիմա այս հետազոտությունը բավական լուրջ հետազոտություն է եւ ցույց է տվել, թե ինչպես են հիշում մարդիկ, երբ որ անում են մեկ բան, եւ ինչպես են հիշում մարդիկ, երբ որ անում են երկու բան։ Սև գիծը, հա, որ տեսնում եք, դրանք այն մարդիկ են, որոնք միաժամանակ մեկ բան են անում։ Բաց մոխրագույնը, դա այն մարդիկ են, որոնք միաժամանակ երկու բան են անում։ Եվ այս մարդկանց, մարդիկ, որոնք միաժամանակ մեկ բան են անում եւ միաժամանակ երկու բան, ինչ որ բաներ են, հարցեր են տալիս եւ հետո իրանց փորձում են հասկանալ, որքան են հիշել։ Հիմա տեսնում եք, այն մարդիկ, որոնք միաժամանակ մեկ բան են արել, իրանց մոտ հիշողության արդյունքը ավելի բարձր է։ Այն մարդիկ, որոնք միաժամանակ երկու բան են արել, արդյունքը բավական ցածր է։ Սա շատ տեսողական եւ գիտական հիմնավորմամբ ցույց է տալիս, որ այն մարդը, որը միաժամանակ մեկ բան է անում, ավելի լավ է սովորում։ Դրա համար մենք դասի ժամանակ, սովորելու ժամանակ պետքա միայն ներգրաված լինենք սովորելու պրոցեսի մեջ։ Այլ գործունեություն, այլ բան չպետքա լինի։ Սա շատ կարևոր է եւ եւս մեկ բան այդ նույն հետազոտությունից, միուսյունակ էլի մոտապես նույն բանն է եւ էլի փորձել են հասկանալ մարդը, որ միաժամանակ մեքենայա վարում եւ հեռախոսով նամակա գրում եւ մարդը, որը միայն մի բան անում, այսինքն մեքենանա վարում, նորից նույն արդյունքներն էին ստացվել, այսինքն էլի այն մարդը, որը միաժամանակ մեկ բան է անում, ինքը ավելի լավ արդյունք է տալիս։ Սա իմ կարծիքով մանկավարժության մեջ պետքա աքսոմատիկ ճշմարտություն լինի եւ մենք պետքա ամեն ինչ անենք, որ խուսափենք այդ այսպես կոչված multitasking-ից, երբ որ մարդը միաժամանակ մի քանի բան է անում։ Եվ նաև կա այսպիսի մեկ այլ հետազոտություն, որ ենթադրենք, դուք նստած եք դասի եւ շատ ուրախadir խորասուզված եք, ներգրաված եք դասապրոցեսում եւ դուրս եկաք լսարանից։ Կանչեցին դուրս կամ ինչ-որ պատճառով։ Հիմա, երբ որ դուք հետ եք վերադառնում, թեկուզ եւ շատ արագ, ձեզ առնվազն պետքա 10 րոպե, որպիսի վերադառնաք այն նախկին վիճակին։ Սա վերաբերում է բոլոր կարգի շեղումներին։ Հեռախոսի շեղում, դուրս նայել, ինչ որ մի բանի վրա ուշադրություն դարձնել դասից բացի։ Հիմա պատկերացրեք, եթե ուսանողը դասի ժամանակ 4-5 անգամ շեղվեց, հա, ինքը 50 րոպե մոտավորապես կորցնում է, այսինքն ամբողջ դասը կորում է։ Իսկ հետազոտությունները ցույց են տալիս, որ իրականում ավելի շատ են շեղվում։ Այդ 4-5 անգամը ես բավական այսպես չափավոր բան ասեցի։ Կան գործունեության տեսակներ, որտեղ գուցե շեղվելը այդքան վնաս չի տալիս։ Հա, ենթադրենք, ինչ որ մի աշխատանք ենք անում, ձեռքի հետ էլ կարելի է մի ուրիշ բան համադրել, բայց կոնկրետ սովորելու դեպքում հստակ ապացուցված է, որ դու պետքա 100% լինես այդ պրոցեսի մեջ եւ որևէ կերպ շեղումը թույլատրելի չէ։ Թեևս դա է պատճառը, որ դեռևս սովետական դպրոցում չէ, պատուհանները ներկում էին, ներքևի մասը ներկում էին, որպեսզի աշակերտները դուրս չնային, որովհետեւ
դուրս նայելը շեղում է եւ բավական մեծ վնաս տալիս։ Ամփոփելով այս մասը, ես ուզում եմ այսպիսի ձևակերպում անել, որ կրթության մեծագույն խնդիրներից մեկը հետեւյալն է, որ մենք մեծերս կորցնում ենք մեր երեխաներին, քանի որ մեր երեխաները գտել են այլ մեծեր։ Հիմա սա վերաբերում է ինչպես ուսուցիչներին, դասախոսներին, այնպես էլ ծնողներին, հա, որովհետև հիմա մենք ունենք մի իրականություն, որ նույն սոցիալական ցանցերը, տեխնոլոգիաները իրենք բավական մեծ դաստիարակչական աշխատանք են անում։ Ես չեմ ուզում ասել բացասական, որտեղ կա նաև շատ դրական, չեմ ուզում խտացնել գույները, որտեղ անշուշտ երեխաները ինտերնետից, սա տարբեր սոցիալական ցանցերից շատ-շատ բաներ են սովորում։ Ես վերջերս աշխատում եմ երեխաների հետ 9-րդ 10-րդ դասարանի եւ երբեմն երեխաները գիտեին բաներ, որ ուղղակի շշմելու էր, որտեղ մենք այդ տարիքում դրանք չգիտեին։ Երբ որ հարցնում էի որտեղից գիտեք, YouTube-ից, ինտերնետից, հա, այսինքն երեխաները նաև լավ բաներ են սովորում տեխնոլոգիաներից, բայց հիմա մենք ունենք խնդիր, որովհետև իրենք գտել են նոր աշխարհ, որը իրենց համար երբեմն ավելի գրավիչ ու հետաքրքիր է, քան այն, ինչ առաջարկում է ֆորմալ կրթությունը կամ նույն ծնողները։ Այս իմաստով մենք պետք է մտածենք, որ կորցնում ենք ինչ որ չափով մեր երեխաներին, եւ բնականաբար ստեղ պետք է նաեւ զգուշ լինենք, որպեսզի այդ կորուստը չգնա դեպի բացասական ուղղություն։ Հաջորդ հատվածում ես ուզում եի որոշ խորհուրդներ տալ այն մարդկանց, որոնք արդեն դասավանդում են կամ սովորում են համասարանում եւ ցանկանում են ուսուցիչ դառնալ, ամենակարևոր ֆունկցիաներից մեկի մասին։ Տեսեք, մենք հիմա տարբեր տեսակի վերապատրաստումներ ենք անում ուսուցիչների համար, եւ որպես կանոն այդ վերապատրաստումներում միշտ սովորեցնում ենք հիմնականում ուսուցման մեթոդներ, հնարներ, չգիտեմ, տեխնիկաներ, հաղորդակցություն, այսպիսի բաներ, որոնք իհարկե շատ-շատ կարևոր են։ Բայց իմ կարծիքով մի շատ կարևոր ոլորտ կրթության մեջ անտեսված է, դա ուսուցիչը որպես ճարտարապետ, հա, այդ բաղադրիչն է, որովհետև իմ կարծիքով ուսուցիչի ամենակարևոր որակներից մեկը, հա, մտածելու այդ կարողությունն է, պլանավորելու, այսինքն մտածել որպես ճարտարապետ, ոչ թե ինֆորմացիա փոխանցող, ինչպես ավանդական կրթությունն է, հա, մշակելա դասագրքի հեղինակը բովանդակություն, եւ դու այդ բովանդակությունը պետք է առաքես աշակերտներին կամ ուսանողներին։ Սա հին ֆորմատ է։ Հիմա շատ ավելի կարևոր է, թե ինչ է մտածում ուսուցիչը, ինչպիսին է իր մտածողությունը, ինչպես է ինքը պլանավորում իր գործունեությունը։ Որովհետեւ եթե մենք ստեղ հասանք հաջողության, արդեն այդ մեթոդները, հնարները եւ այլն շատ պարզունակ բան կդառնան ուսուցիչների համար։ Բայց եթե սա չունեցանք, ինչա լինելու, ես իմ փորձից պատմեմ, դուք կարող եք ուսուցիչներին սովորացնել շատ լավ մեթոդներ, հնարներ, բայց ոչ բոլոր ուսուցիչները հասկանան, թե որը որտեղ եւ որ պահին, որ դասարանում պետք է կիրառես։ Օրինակ, երբեմն ուսուցիչը մտածում է, որ այդ մեթոդը բացարձակ է եւ պետք է կիրառել, ու չի, եթե չի ստացվում, ուրեմն վատ մեթոդ է։ Այդպես չի, որովհետև որոշակի մեթոդ միտեղ աշխատում է, միտեղ չի աշխատում։ Հետևաբար դու միշտ պետք է մտածես, արդյոք օրինակ այս դասարանում այդ մեթոդը աշխատում է, որտեղ կարող է 6-ի այում աշխատի, 6-ի բյում չաշխատի, որտեղ տարբեր լինեն։ Հիմա որպեսզի այդ որոշումները կայացնի ուսուցիչը, ինքը պետք է ունենա որոշակի այսպես ճարտարապետական մտածողություն, եւ հիմա հեսա ցույց տամ երանկյան միջոցով, այստեղ տեսնում ենք երկու երանկյուն, գույները մի փոքր իհարկե լավ չեն արտացոլված, կանաչ երանկյունին ուսուցչի երանկյունն է, նարնջագույնը աշակերտի, եւ գալիս ենք վերևից ներքև, տեսեք, եւ հորիզոնական գծերը բաժանում են փուլերի, ուսուցիչը 4 փուլով պետք է աշխատի,
Առաջին փուլը դա այսպես ասած նոր նյութի բացատրության կամ նոր նյութի փոխանցումն է։ Տեսնում եք ուսուցչի եռանկյունը ինչքան մեծ է այստեղ, աշակերտի հատվածը շատ փոքր է եւ այս փուլը կոչվում է ուսուցիչն է անում։ Այսինքն դասավանդումը պետք է սկսի նրանով, որ ուսուցիչը ինքը պետք է նստի եւ պլանավորի, թե ինչպես է ինքը այդ նոր բանը սովորեցնում։ Հաջորդ փուլը, որը կոչվում է ուղղորդված ուսուցում, տեսեք ուսուցչի եռանկյունը սկսում է փոքրանալ, աշակերտինը մեծանալ։ Եվ սա արդեն կոչվում է ուսուցիչն ու աշակերտները համատեղ են աշխատում։ Սա էլ է շատ կարևոր փուլ, որովհետև մենք հաճախ բավարարվում ենք նոր նյութը փոխանցելով։ Եթե մենք նոր նյութը բացատրեցինք ու վերջ, հասկացաք, հա, անցանք առաջ։ Այդպես չի։ Մենք միշտ պետք է այդ նյութի հետևից գնանք, որովհետև ես քիչ հետո ցույց կտամ, որ մի շատ կարևոր բան կա, որը պետք է նկատի ունենանք, երբ որ երեխաներին սովորեցնում ենք։ Երրորդ փուլում արդեն տեսեք երեխաներն են իրար հետ աշխատում։ Ուսուցչի եռանկյունը ավելի փոքրացավ, աշակերտինը ավելի մեծացավ, այստեղ արդեն կարևոր է, որ աշակերտները իրար հետ սովորեն, իրար հետ աշխատեն։ Եվ վերջապես չորրորդ փուլը, որը ամենակարևորն է, եթե այս փուլը չեղավ, ամեն ինչ լցվում է ջուրը, աշակերտի ինքնուրույն աշխատանքն է։ Եվ ինչպես տեսնում եք, ամենամեծ հատվածը հենց սա է, որովհետև եթե ինձ հարցնեմ, որն է կրթության նպատակը, ես կասեմ, որ կրթության նպատակը սովորող ստեղծելն է։ Եթե դպրոցական կրթության վերջում մենք չունենք սովորող, մարդ, որի համար սովորելը դարձել է այսպես ամենօրյա գործունեություն, մենք պարտված ենք, անկախ գիտելիքների քանակից։ Երեխան կարող է շատ մեծ պաշար ունենա գիտելիքների, բայց դա օգուտ չտա, որտեղ ինքը սովորելա, որտեղ իրանից պահանջել են։ Մեզ պետք է ունենալ վերջում սովորող մարդ, որը անկախ նրանից դաս կա թե չկա, քննություն կա թե չկա, թվանշան կա թե չկա, ինքը սովորում է որպես ամենօրյա գործունեություն։ Հիմա պարզ է, այս 4 փուլերն են, եւ սա կոչվում շատ կարևոր բան է։ Ընդհանրապես ուսուցչի աշխատանքը հաճախ ես համատում եմ ոսկերչի աշխատանքի հետ, հա, մենք մեկ-մեկ դա դիտարկում ենք, այնտեղ շատ բան սովորացրինք, հարցրինք, գնացինք, հա, դա չի։ Իրականում ուսուցիչը պետք է հասկանա, որ պահին ինքը պետք է ակտիվ լինի, որ պահին ինքը պետք է հետ քաշվի։ Ավելին ասեմ, մանկավարժության ամենակարևոր կանոններից մեկ այն է, թե որ պահին դու պետք է երեխային թողնես ընդհանրապես։ Որտեղ մենք ունենք նաև այսպիսի ուսուցիչներ, որոնք բռնում են երեխաներին ու մինչև վերջ բաց չեն թողնում։ Երեխան արդեն դառնում է 50 տարեկան դոկտոր պրոֆեսոր, բայց հլը իր դասախոսը իրան բռի մեջ պահում է։ Սա էլ է սխալ, որովհետև ինչ որ մի փուլում դու պետք է իրան բաց թողնես, որովհետև սա շատ շատ կարևոր բան է։ Որն է այն պահը, որ դու էլ չպետք է իրան սովորացնես, որտեղ ինքը պետք է թռնի, ինքը պետք է գնա արդեն։ Հիմա այս նույն բանը ես ավելի պատկերավոր ձևով ասեմ, լողավազանի ձևով, գանք այս ինձանից ձախ հատվածից դեպի աջ հատված։ Առաջին փուլը նման է նրան, որ ուսուցիչը եւ աշակերտները լողավազանում են եւ երեխաները, քանի որ սկսնակ են, պատերից բռնած են, իսկ ուսուցիչը երկու ձեռքերը պարզած, այսինքն շատ ակտիվ դերում է ուսուցիչը, եւ սա նորմալ է, որտեղ դեռ նոր ենք սկսում։ Երկրորդ փուլում տեսնում եք, երեխաները սկսում են ակտիվանալ, պատից հեռանալ արդեն, ուսուցիչը ավելի պասիվանում է, մեկ ձեռքը էլ չենք տեսնում, հա, ինքը քիչ-քիչ նահանջում է։ Երրորդ փուլում ուսուցիչը արդեն դուրս է եկել լողավազանից, բայց շարունակում է կողքից ցուցումներ տալ, հա, անգլերենում ինչպես ասում են guide on the side, եւ երեխաները արդեն ինքնուրույն լողում են։ Եվ 4-րդ փուլում, ինչպես տեսնում եք, արդեն ուսուցիչը ընդհանրապես թողել է, եւ արդեն երեխաները, ինչպես տեսնում եք, ամեն մեկը տարբեր վարժություններ են անում։ Հա, այս իմաստով իհարկե սա միշտ պետք է մեր մտքի մեջ ունենանք, հա, ինչպես ենք աշխատում երեխաների հետ։ Սկզբում մենք շատ ակտիվ ենք, քիչ-քիչ, հա, սա կոչվում է
պատասխանատվության աստիճանական փոխանցում ուսուցչից աշակերտին։ Մենք հաճախ ունենում ենք սրա երկու ծայրահեղ դրսևորումները։ Ուսուցիչներ, որոնք բռնում են ու բաց չեն թողնում երեխաներին, հա, իրանք պետք է կրկնեն ուսուցչի ասածը սկզբից մինչև վերջ, եւ ունենք ուսուցիչներ այս վերջի բարեփոխումների արդյունքում, որոնք ընդհանրապես երեխաներին ասում են՝ բաժանվեք խմբերի ու քննարկեք, բայց հələ ոչ մի բան չենք սովորել, մենք ինչ ենք քննարկում։ Հա, այս էլ միշտ ծայրահեղությունն է, երբ որ ասում ենք՝ լավ, որ երեխեքը խմբերով աշխատում են, ինտերակտիվ է, այդ լավ է։ Այդ էլ միշտ ծայրահեղությունն է։ Շատ լավ։ Հիմա մի փոքր հարց տամ ձեզ, այստեղ դուք տեսնում եք ինչ-որ պատկերներ, ինչ եք տեսնում այս նկարում։ Երանկյուն եք տեսնում։ Քանի հատ։ 2 4 երանկյուն, 5 7 8 6 8 Լավ։ Ну, ձեզ մի փոքր հիասթափեցնեմ, այստեղ ոչ մի երանկյունի չկա։ Մկնիկ, ահա, ես էլ մկնիկ տեսնում եմ։ Այո։ Այո։ Շատ լավ։ Այն մարդիկ, որոնք ասացին երանկյուն ենք տեսնում, շրջան ենք տեսնում եւ այլն, թող չնեղվեն, որտեղ սա շատ մարդկային է եւ բոլոր լսարաններում առնվազն 95%-ը մասնակիցների տեսնում է երանկյուն։ Հիմա ինչի է սա կարեւոր մանկավարժության համար, որովհետեւ մենք իհարկե պետք է հասկանանք, թե երեխաները ոնց են մտածում։ Հա, ես մոռացա ասել, թե ինչու էստեղ երանկյուն չկա, որովհետև չկա մի պատկեր, որը 3 լիարժեք կողմ ունի։ Այն սպիտակ երանկյունն էլ, որ տեսնում եք, ինքը առաջացել է այն մյուս բաների համադրման արդյունքում, այսինքն էլի կողմեր չկան։ Հա, այն ովքեր որ 8 երանկյուն էին տեսնում, այն փոքրներն էին տեսնում, հա, որի 3-րդ կողմը չկա։ Բայց ինչի ենք մենք երանկյուն տեսնում։ Այս մարդիկ, որոնք երանկյուն են տեսնում, խելացի լավ մարդիկ են, հա, որևէ խնդիր չկա այստեղ երանկյուն տեսնելու պարագայում։ Պրոբլեմն է նա, որ երբ որ ձեզ ինչ-որ մի բան են սովորեցնում, դուք այդ նոր նյութը, որ գալիս է, միշտ փորձում եք համադրության մեջ դնել, ձեր գլխում արդեն առկա որոշակի պատրաստի պատկերների հետ։ Քանի որ մեր գլխում կա երանկյունու պատկերը, մեզ ծանոթ բան է երանկյունը, հա, այս ինֆորմացիան հենց որ եկավ, դուք սա վերցրեցիք, տարակ ձեր երանկյունու պատկերի հետ, հա, եւ այն կիսատ գծերը քաշեցիք։ Մի հատ էլ տենց վարժություն կա է հայտնի, որ կետիկներ են դնում, ու ասում են պետքա միացնեք։ Ոչ մեկը չի ասում, որ չի կարելի քառակուսուց դուրս գալ։ Այդ վարժության առանձնահատկությունը դա է, որ առանց գրիչը պոկելու պետքա միացնեք բոլոր կետերը իրար։ Այդտեղ ոչ մեկը չի ասում, որ Ժորժ ջան, քառակուսուց դուրս գալ չի կարելի, այդպեսի պահանջ չկա։ Բայց քանի որ այդ կետերը, որ մարդը նայում է, իր գլխի մեջ դա քառակուսի է, ինքը վախենում է այդ քառակուսուց դուրս գա։ Բայց իրականում այդտեղ քառակուսի չկա։ Այդ շատ հայտնի բան է, որ մարդը արտաքին աշխարից ինչ-որ մի բան եկավ, ինքը իրան ծանոթ բաների հետ կապակցում է։ Նույնն է, երբեմն մենք քարերի, ծառերի վրա ինչ-որ կենթանիներ, բաներ ենք, չէ՞ տեսնում։ Օրինակ ասենք, ես փոքրուց հիշում եմ Երևան-Գյումրի ճանապարհին այդ Մարալիկի հատվածի, այո, կռիան, որը ասենք, բնականաբար ինքը կռիա չի, այդպիսի մեր գլխի մեջ կա կրիայի պատկերը, այդ քարը նմանացնում ենք ու ասում ենք, սա կրիա է։ Շատ լավ։ Հիմա ինչի է սա մեզ պետք մանկավարժության մեջ, որովհետև մանկավարժության մեջ կա այսպիսի շատ կարևոր մի հասկացություն, բայց քիչ հայտնի, որը կոչվում է գիտելիքի անեծք։ Կան մարդիկ, որոնք ճանոթ են գիտելիքի անեծքին։ Ահա, այս շատ կարևոր բան է եւ եթե ինձ ասեին, որ մի 10 բան որ պիտի իմանանք, առաջիններից մեկը սա է։
Ինչ է սա նշանակում, նախ սա եկել է մի հետաքրքիր փորձից, մի կարծեմ Ստենֆորդի համալսարանի ասպիրանտներից մեկը, մի հատ այսպիսի փորձ է արել, սեղանի վրա ասելա ենթադրենք ես մատներով ինչ-որ երաժշտություն նվագեմ, հա, ձեր կարծիքով եթե այդ երգը լինի շատ հայտնի երգ, քանի տոկոսը կգուշակի, թե ինչ եմ նվագում? Դե ասել եմ մի 50%-ը, եթե հայտնի երգ նվագեք, հեշտ կլինի գուշակելը, 50%։ Ասել են շատ լավ, հիմա փորձենք։ Նվագել են շատ հայտնի երգ, օրինակ Happy Birthday, շատ-շատ հայտնի երգ, եւ նվագել են, ասել են ինչ եմ նվագում։ Յուրաքանչյուր 40-րդ մարդն է ճիշտ պատասխանել։ Այսինքն 2.5%-ը։ Կանխատեսումը եղել է 50%, բայց պարզվել է, որ մարդկանց 2.5%-ն է գուշակում, թե ինչ են նվագում։ Ինչու? Որովհետև երբ որ դուք նվագում եք, դուք գիտեք, ձեր գլխի մեջ կա ինչ եք, չէ՞ նվագում։ Բայց մյուս մարդու գլխի մեջ չկա։ Հետևաբար ձեզ թվում է, որ շատ հեշտ է, բայց ձեր համար է հեշտ, դիմացի մարդու համար դժվար է։ Հիմա նույնը մանկավարժությունն է, երբ որ դուք դասավանդում եք ձեր առարկան, ասենք պատմություն, չէ՞, այդ նյութը պատմության, որը դուք դասավանդում եք, ձեր գլխի մեջ կա, դուք նախորդ կարդացել եք, ուսումնասիրել եք, գուցե նաև թեզ եք գրել, հոդվածներ եք գրել, 30 տարի դա դասավանդել եք, բայց այն աշակերտը, որը ձեր դիմաց նստած է, ինքը չգիտի դա ինչ է։ Ու երբեմն ուսուցիչները ինչ են անում, ասում են, ախր այ երեխեք ջան, ո՞նց է լինում, որ չեք հասկանում։ Նույնիսկ մեկ-մեկ կատակով ասում են, այնքան բացատրեցի, նույնիսկ ես հասկացա։ Ո՞նց է լինում, դուք չեք հասկանում, չէ՞։ Նորմալ է, որովհետև ինձ գլխի մեջ կա, դիմացինի գլխի մեջ չկա։ Սա կոչվում է գիտելիքի անեծք։ Ինչու՞։ Որովհետև իմ իմանալը, այն որ ես գիտեմ, ինձ խանգարում է, որպեսզի ես հասկանամ այն մարդուն, ով որ չգիտի, այսինքն աշակերտին կամ ուսանողին։ Ես կասեի դեռևս չգիտի, հա, որովհետև հնարավոր է այդ նյութը սովորելուց հետո երեխան շատ լավ էլ իմանա։ Սա կոչվում է գիտելիքի անեծք, որովհետև կրթության մեջ միշտ այդ անհավասարությունը կա, միշտ իմացողը սովորեցնում է դեռևս չիմացողին։ Եվ քանի որ ես գիտեմ, հա, ես բարձր եմ այդ հարցում, այս մարդը դեռ չգիտի, եւ այդ պատճառով մենք իրարից շատ հեռու ենք, ու քանի որ իրարից հեռու ենք, սա անեծք է դառնում, այսինքն մենք իրար լավ չենք հասկանում։ Սա է պատճառը, որ երբեմն մենք պետք է մանկավարժության մեջ հնարավորություն տանք, որպեսզի երեխաները իրար սովորեցնեն։ Ինչու? Որովհետև երբ որ ես եմ սովորեցնում, այս թեման ես սովորել եմ 10, 20, 30, 40 տարի առաջ, ու մոռացել եմ դա ոնց էր չիմացողը սովորում, որտեղ ես արդեն իմացողն եմ։ Իսկ երբ որ իմ աշակերտը, որը հենց 3 ասա սովորել, բացատրում է իր դասընկերոջը, որը դեռ չի հասկացել, ինքը ավել լավ կբացատրի, որտեղ ինքը 3 չիմացողն էր, այսօր իմացողն է, ու իր այդ սովորելու ճանապարը ոնց դա սովորել, ինքը շատ թարմ է։ Դրա համար դա է պատճառը, որ մասնագետները շատ խորհուրդ են տալիս, որ ինչքան հնարավոր է շատ առիթներ տանք, որ երեխաները կամ ուսանողները իրար սովորեցնեն, որտեղ հավատացեք, երբեմն իրենք իրար ավելի լավ են հասկանում, ավելի լավ են սովորեցնում, քան մենք։ Դրա համար խնդրում եմ հիշեք գիտելիքի անեծքը, եւ ինչ որ իմաստով նաեւ այդ երանկյունների պատմության մեջ դուք էլ ընկաք գիտելիքի անեծքի մեջ, որտեղ եթե դուք չիմանայիք, թե ինչ բան է երանկյունը, դուք հաստատ չեք ասի, որ ստեղ երանկյուն կա, ու ճիշտ կլինեիք։ Բայց իմանալը ձեզ փաստորեն ուրիշ դիրքում դրեց։
Նաև սա եմ ուզում ցույց տամ, չգիտեմ ինչքանով է երևում, սա էլ էլի այդ գիտելիքի անեծքը բացատրում է, այն մեծ շրջանը սպիտակ, դա այն այդ ինչ ուսուցիչը կամ մարդ ընդհանրապես մտածում է, փոքրը, հաջորդ շրջանը, այն է ինչ կարող եք դուք բարերով ասել, չէ, մենք մի շատ ավելին գիտենք, քան կարողանում ենք բարերով ձևակերպել, երրորդը ինչ եմ ասում, հա, լիքը բան կա, որ կարելի է բարերով ասել, բայց ես չեմ ասում, որտեվ մոռանում եմ կամ ժամանակը թույլ չի տալիս, այսինքն ավելի քիչ բան եմ փաստացի ասում, եւ այն աչ հատվածի փոքր շրջանակը այն է, ինչ են հասկանում այլ մարդիկ իմ ասածից։ Հիմա տեսեք ինչքան փոքր է հատման կետը։ Այսինքն այս հսկական բանը, որ դուք մտածում եք, գիտեք, կարող եք ասել ու ասում եք, ու ինչ է այդ ամենից մարդը վերցնում։ Շատ քիչ բան, եւ ստեղել ասենք մեկ-մեկ այն մարդիկ, որոնք կրթությանը բարձր պահանջներ են ներկայացնում, հա, իրանք երբեմն լավ չեն հասկանում, թե ինչքան դժվար է կրթությունը։ Իրանց թվում է, թե ասենք զանգը տվեց, երեխան գլուխը բացում է, եւ ուսուցիչը պետքա գիտելիքը լսնի, գլխի մեջ փակի, ու այդ գործը չի անում ուսուցիչ, այդ հասարակ գործը չի անում, հա, երբեմն դրա համար անհարկի մեղադրում են ուսուցիչներին, ինչով եք դուք զբաղվում 12 տարի, ինչ եք արել, բայց դե արի բացատրի, որ սա մեխանիկական process չէ, եթե երեխան չի ուզում սովորել, դա արդեն մեծ պատ է, հա, եթե սովորելու այսպես մշակույթ չկա, մի խոչընդոտել դա է, եթե երեխան տրամադրություն չունի, կամ այլ բաներով է հետաք, այսինքն բազմաթիվ գործոններ կան, դա այդ մեխանիկական ինչ-որ process չէ։ Եվ սա էլ մոտավորապես մեկ այլ օրինակա, որը պես առակ պատմության ձևով ցույց է տալիս, թե ինչպես են մարդիկ սովորում, ինչպես են հասկանում այլ մարդկանց ասածը։ Մի անգամ ձուկը եւ գորտը հանդիպում են, եւ ձուկը գորտին խնդրում է, որ իրեն բացատրի, թե ինչ կա ջրից դուրս, որտեւ ինքը ապրում է ջրում եւ ջրից դուրս գտնվող աշխարից ոչինչ չգիտի։ Եվ գորտը բացատրում է, որ աշխարում կան թռչուններ, որոնք թևեր ունեն, պոչ ունեն եւ թռնում են, եւ տեսեք ձուկը ինչպես է պատկերացնում թռչուններին։ Իր նման։ Ահա հիմա նույնը աշակերտներն են, դուք ինչ ուզում եք բացատրեք, ինքը ձեր բացատրածը վերցնելու է իր նմանը հասկանալու։ Կամ ասենք շարունակությունը, որ կան կովեր, որոնք խոշորամարմին են, պոզ ունեն, պոչ ունեն, խոտ են ուտում, եւ ձուկը պատկերացնում է, որ կովերը այսպիսին են։ Եվ կան մարդիկ, որոնք ուղահայաց են քայլում, հա, գլխարկ են դնում եւ ուսապարկ եւ այլն եւ այլն, ու նորից էլի տեսեք ձուկը տեսնում է, որ իր նման է տեսնում։ Մեր բոլոր աշակերտները, ուսանողները, ընդհանրապես սովորողը մարդը, այս ձկան նման է։ Այնպես չի, որ դուք բացատրեցիք ինչպիսին է մարդը, ձուկը միանգամից հենց այդպես էլ հասկացավ, թե ինչպիսին է մարդը։ Եվ մանկավարժության մեջ կա մի հայտնի տեսություն, կոնստրուկտիվիզմը, կառուցողականությունը, հա, որը շատ հիմա տարածված է աշխարհում, եւ այդ տեսության հիմնական պրոբլեմներից մեկը սա է, որ կոնստրուկտիվիզմի արդյունքում մարդիկ կարող է կառուցեն շատ տարբեր աշխարհներ, ամեն մեկը իր աշխարհը կառուցի, եւ հետո մենք իրար լավ չհասկանանք։ Ինչը եւ այսօր ինչ որ առումով տեղի ա ունենում։ Այսօր Հայաստանի եւ աշխարհի ամենամեծ պրոբլեմներից մեկը այն է, որ դուք կարող եք մի հատ խնդիր դնեք, ու այդ խնդրի վերաբերյալ 10 մարդ 10 տարբեր բան ասի։ Հա, դե հիմա դուք որոշում կայացնողն եք, դե եկեք որոշում կայացրեք, որ այդ 10 մարդուն բավարարի։ Ամեն մեկը մի տեսանկյունով է տեսնում խնդիրը։ Դու իրա տեսանկյունով տեսար, այն մյուսներն են սկսում քեզ չհասկանալ։ Էս էլ տեսար, այն մյուսները, այսինքն այդ իմաստով հիմա շատ բարդ է աշխարհը, որտեվ անհավանական մարդիկ բացատրություններ ու հիմնավորումներ կարող են բերել, թե ինչի իրանք ճիշտ են։ Նախկինում աշխարհը մի փոքր ավելի օբյեկտիվ էր ինչ-որ առումով, եւ
հիմա շատ սուբյեկտիվացել է եւ այս կառուցողականությունը կոնստրուկտիվիզմը ինչ որ առումով իր դերը բացասական խաղում է։ Այս եմ ուզում ասել, սա էլ է շատ կարևոր բան դասավանդողների համար, ապագա ուսուցիչների, որ կրթություն բառը թարգմանաբար education նշանակում է ներսից դուրս բերել։ Բայց հաճախ մեր կրթությունը միայն փորձում է դրսից ներս մտցնել։ Հա, այսինքն դա իհարկե կարևոր է, որտեղ մենք պետք է ներկայացնենք աշխարհը ինչպիսին է, բայց շատ կարևոր է, որ մենք փորձենք կրթությունը կառուցել այնպես, որ երեխային չդիտարկենք որպես մաքուր գրատախտակ, հա, որը ոչ մի բան չգիտի, չի կարող, եւ մենք պետք է անպայման դրսից։ Պատահական չէ, որ հաճախ լավագույն ուսուցիչը նա է, ով կարողանում է երեխայի ներսը փորփրելով ինչ-որ բան դուրս բերել։ Եվ այս իմաստով էլ ուսուցիչները մարդկային կապիտալի հանքափորներ են, հա, որովհետև լավագույն ուսուցիչը դասախոսը նա է, ով կարողանում է տեսնել, թե այդ երեխան ինչ ներուժ ունի եւ փորփրելով դա գտնել ու ներսից դուրս բերել։ Հիմա կրթության ամբողջ խնդիրը այն է, որ հաճախ կրթության հանդեպ մեր հակումները շատ խորն են։ Ու որպեսի մարդը սիրի սովորել, ինքը պետք է շատ խորանա։ Բայց այսօրվա աշխարհը մեզ այնքան է զվարճացնում մակերեսային հիմար բաներով, որ երեխան չի էլ հասցնում գլխին գնել, որ իրան ներաշխարը շատ հետաքրքիր կարող է լինել, որ իրա ներսից ինքը ահագին բան կարող է պեղել ու դուրս բերել։ Այս ամենամեծ խնդիրներից մեկն է։ Եվ սովետական կրթությունը նաև սրանով էր ուժեղ, որ սովետը այն ժամանակ մարդկանց շատ չէր զվարճացնում հիմար բաներով, հա, միայն այդ գաղափարախոսական բանը կար, եւ քանի որ դա էլ մի քիչ ձանձրալի էր, չէ՞, այդ կոմունիզմի գաղափարախոսությունը բան, մարդիկ ձանձրանում էին այդ քարոզներից, կրթության հանդեպ ավելի հետաքրքրված էին, ավելի խորն էին գնում մարդիկ այն ժամանակ։ Հիմա մակերեսում այնքան ալեկոծություններ են, որ ասում են, լավ է, այս մակերեսային աշխարհը շատ էլ հավես աշխարհ է, լիշներիս է պետք գնանք գրադարան, խորանանք ժամերով, գիշերներով, այս հաստության գրքեր կարդանք, հենա գնանք ինչ-որ զվարճանանք։ Ու սա է պատճառը, որ այսօրվա մարդը շատ փակ է դառնում, այսինքն չի կարողանում իր ներսում եղածը տալ աշխարհին։ Պոտենցիալը մարդու չի ռեալիզացվում։ Թեև երբեք այսպիսի հնարավորություններ, ինչպիսին այսօրվա ուսանողներն ու աշակերտները ունեն, չի եղել։ Ես հիշում եմ մեր ուսանողական տարիները, երբ որ մենք երազում էինք, որ Մոսկվայից մի գիտական հանդես ձեռքներս ընկնի, կարդանք, տեսնենք Հայաստանից դուրս ինչ կա։ Այսօր այդ գիտական հանդեսները ինտերնետում բաց դրած են, անվճար, գրադարաններում կան։ Այսինքն այն, ինչի մասին մարդիկ երազում էին, հերթ էր, հա, ասենք Վապրոսի ֆիլոսոֆի ժուրնալը, որ Մոսկվայից գալիս էր 3-4-5 ամիս ուշացումով, հերթ էր, դասախոսների հերթ էր, որ կարող է քեզ 2 տարի հետո հերթ հասնել, որ կարդայիր, որտեղ մեկը վերցնում էր, տանում էր, մյուսներ բերում 50-60 հոգի եւ բոլորը ուզում էին կարդային։ Այսօր այդ նույն ժուրնալները բաց դրված են, բայց արդեն կարդալու ցանկությունն է կորել, որովհետեւ հիմա կրթության ամենամեծ խնդիրներից մեկն էլ դա է, մենք կորցնում ենք կարդացող միտքը, որը փոխարինվում է թերթող մտքով։ Հա, սքրոլանող միտքն է հիմա ավելի տարածվում, իսկ կարդացող միտքը բավական չեմ ասի հետ է շպրտվում, որտեղ այնպես չի, որ առաջ շատ-շատ բոլորը ամբողջ ազգը կարդում էր։ Ուղղակի այն ժամանակ նաև մարդիկ չէին կարդում, որովհետև չկար շատ հնարավորություն, շատերը բարձագույն կրթություն չունեին։ Հիմա ես ասեմ, ուրեմն մենք սովետական տարիներին ունեցել ենք 50,000 ուսանող,
Երբ որ մեր աշակերտների թիվը եղել է 600,000։ Ունեցել ենք 600,000 ուսանող, որից 50,000-ը 600,000 աշակերտ, որից 50,000-ն են միայն եղել ուսանող։ Այսօր մենք ունենք մոտավորապես 400,000 աշակերտ եւ 80,000 ուսանող։ Այսինքն երեխաների թիվը բավական պակասել է, ուսանողների թիվը բավական աճել է, այսինքն ավելի շատ են սովորում, թվում է թե կարդալու բումը ավելի պետք է լիներ։ Բայց մոտավորապես էլի մնացել է նույն մակարդակում։ Եվ իհարկե այդ որ ասեցի, մենք այս Թոմաս Էլիոթի խոսքն է, այն վերջի տողը ես եմ ավելացել, որտեղ իր ժամանակ սա դեռ չկար։ Թոմաս Էլիոթը մի առթով ասել է, որ մենք գիտելիքի մեջ կորցրեցինք իմաստությունը, այսինքն երբ որ գիտելիքը տարածում ստացավ, իմաստությունը կորցրեցինք, հետո եկավ ինֆորմացիան տեղեկույթը, տեղեկույթը որ շատ տարածվեց, գիտելիքը սկսեցինք կորցնել։ Այս Էլիոթի խոսքերն է, ես էլ ավելացրել եմ, որ քանի որ հիմա տվյալն է շատ տարածված դարձել, այդ տվյալների մեջ էլ արդեն ինֆորմացիան է սկսում արժե զրկվել։ Եվ ամենավատերն է, որ մարդը ինքը նույնպես դառնում է տվյալ։ Այսօր ամենամեծ վտանգը, որ ալգորիթմները բաները բերում են, դա այն է, որ յուրաքանչյուր մարդու մասին հավաքագրվում է տվյալ եւ անդեմ տվյալ, եւ այդ տվյալը ինչ-որ ալգորիթմներով բանաձևեր են դառնում, որոնք օգտագործվում են մարդկանց վրա ազդելու կամ կառավարելու նպատակով։ Եվ սա էլի խնդիր է։ Ну, այստեղ նորից ուզում են տարբերությունը ցույց տալ, այդ իմաստությունը փախել է, ափսոս, պետք է աչի վրա լիներ։ Ձախ սյունակում ինֆորմացիան է, երբ որ մարդը անկապ ինչ-որ բաներ գիտի, հա, այսօրվա մարդում շատ բնորոշ է այս, այսինքն լիքը բան գիտենք, բայց ոչ մի բան խորը համակարգված չգիտենք, գիտելիքը ինչպես տեսնում եք ավելի կապակցված է, իսկ իմաստությունը նույնիսկ պատկերային է ավելի խորը։ Սա հիմա ցավոք սրտի մենք պետք է այս առաջի փուլից կարողանանք դուրս գալ, որտեղ առաջի փուլում ակի ինֆորմացիան այդքան արժեքավոր բան չունի։ Եվ մարդը որպես ինֆորմացիայի կրող այդքան արժեքավոր չի։ Որպեսի պատկերավոր լինի, ինֆորմացիան այդ տենա, որ դուք ունենաք նավաշինարարության մասին գրադարան, գիտելիք է նա, երբ որ արդեն այդ գրադարանի հիման վրա սկսում եք նավ կառուցել, իսկ իմաստությունը այն է, որ արդեն սկսում եք այդ նավը խելամիտ ձևով վարպետորեն վարել։ Եվս մի կարևոր բան, որ ներկա եւ ապագա ուսուցիչներին կարող է հետաքրքրի, դա ինչպես մենք պետք է գնանք ինֆորմացիայից դեպի իմաստություն։ Միշտ հիշեք, որ սկզբնական փուլում, երբ որ երեխան սկսում է ձեզ մոտ սովորել, իր գլխի մեջ մոտավորապես այսպիսի վիճակ է, այսինքն անկապ, չկապակցված, քաոսային վիճակ է։ Հաջորդ փուլում մենք պետք է օգնենք, որ երեխան սկսի տեսնել պարզ կապեր, օրինակ տեսնի, որ այն երկուսը կապույտ են, այն մյուսը կարմիր, այսինքն սա պարզ կապերն է։ Հաջորդ փուլում ավելի բարդ կապեր պիտի տեսնի, որ ոչ միայն գույնով են նման, այլ ձևով, հա, եւ չորրորդ փուլում արդեն պետք է կարողանա այդ ինֆորմացիայից ինչ-որ գիտելիքի շենք կառուցել, որպիսի իմաստ ունենա, բայց սա էլ վերջը չի, որտեվ բարձագույն մակարդակը սա է, երբ որ ինքը այդ իր կառուցած տունը չի տեսնում որպես մեկուսացած մի բան, այլ ավելի էկոլոգիական ձևով է հասկանում, համատեքստում, հա, որ դա այդ տունը ինքը կղզիացած մի բան չի, շրջապատված է այլ բաներով, այնպես որ այս հիմա օրինակ աշխարհում շատ քննադատում են տնտեսագետներին, որտեղ 2008 թվականի ճգնաժամը հիմնականում տնտեսագետների սխալների պատճառ է համարվում։ Ինչի են քննադատում, ասում են տնտեսագետները այնքան կենտրոնացան իրենց այդ տնտեսական բաների վրա, որ մոռացան, որ աշխարհը մենակ տնտեսական ցուցանիշներ չեն, հա, որ կա բնություն իր բուսական կենդանական աշխարհով, կա մարդ, կա հոգևոր, կա կրթություն, բայց տնտեսագետին հետաքրքրում է համախառը ներքին արդյունքը, թիվը, թե այդ արդյունքը ինչ գնով է ձեռք բերվում, հա, հաճախ իրանց հետաքրքիր չէր։
Եվ դրա համար հիմա տեսնում եք, որ աշխարհը բավական փոխվել է, եւ նույնիսկ կան արդեն տնտեսագետներ, որոնք ասում են, որ այդ համախառը ներքին արդյունք բանացուցիչները արհեստական բաներ են եւ շատ ավելի կարեւոր է նաեւ այլ բաներ, հա, առողջությունը, կյանքի որակը, կլիման, բնություն եւ այլն եւ այլն։ Երեք կարևոր բառեր, որոնք յուրաքանչյուր ուսուցիչ, մանկավարժ, դասախոս պետք է շատ հաճախ օգտագործի։ Առաջին բառը դեռևս բառն է։ Մենք երբեք չպետք է աշակերտին կամ ուսանողին ասենք՝ դու չգիտես, չես կարողանում, չի ստացվում։ Փորձեք ասել՝ դեռևս չգիտես, դեռևս չես կարողանում, դեռևս չի ստացվում։ Ինչու, որտեղ երբ որ ասում եք դեռևս, դուք իրան հույս եք տալիս։ Ինքը մտածում է, որ փաստորեն, եթե ասես դեռևս, ուրեմն սպասում է, որ լինելու է։ Իսկ հույսը կրթության մեջ շատ կարևոր է։ Հա, այս 5 տարանոց բառը երեխայի համար կարող է շատ կարևոր լինել։ Դեռևս։ Հաջորդը միասին։ Մենք հաճախ այնպիսի կարծրատիպ կա, որ կրթությունը դա ինչ-որ երկու խրամատներ են, որի մեկի մեջ ուսուցիչներն են, մյուսի մեջ աշակերտներն են, եւ սրանք տարբեր խրամատներ են, երբեմն նաեւ հակառակորդ։ Բայց կարծում եմ, որ բոլորս էլ գիտենք, որ մանկավարժության մեջ այդ խրամատները անընդունելի են, եւ ուսուցիչն ու աշակերտները նույն բանն են անում, նույն նպատակին են միտված։ Դրա համար խորհուրդ կտամ հաճախ օգտագործել միասին բառը։ Չպետք է ասենք, երեխեք էս արեք, այն արեք, այլ պետք է փորձենք հնարավորինս շատ օգտագործել միասին։ Եկեք միասին մտածենք, միասին քննարկենք, միասին հասկանանք։ Այդ միասին բառը բավական արմատ, այսպես ասած, ուժեղացնում է։ Եվ երրորդ արտահայտությունը, իսկ հիմա փորձիր, հա, սա շատ կարևոր է, որովհետև եթե նայենք ինչ են երեխաները սիրում համակարգչային խաղեր, որտեղ այնտեղ անընդհատ իրանք մարտահրավերներ ունեն։ Փորձեց առաջի լեվելը, հաղթահարեց, չէ, հետո գալիս է, իսկ հիմա փորձիր երկրորդը, իսկ հիմա սա փորձիր, իսկ հիմա սա։ Հիմա դրա համար երբեմն, երբ որ մենք առաջադրանքներ ենք կառուցում, այս աստիճանակառուցման ձևով պետք է անենք։ Ինչ որ մի բան արեց երեխան, շատ լավ, արա, իսկ հիմա սա արա, իսկ հիմա այս տեսանկյունից նա, իսկ հիմա մյուս տեսանկյունից։ Այսինքն անընդհատ իրան ինչ որ մակարդակներով բարձրացնելու խնդիրը։ Եվ թերևս ամենակարևոր բաներից մեկը, դա հատկապես վերաբերում է այն մարդկանց, ովքեր ուզում են դասվար աշխատել մանկապարտեզում, ալի փոքր տարիքի երեխաների հետ, բայց սա ոչ միայն իրանց համար է, ուղղակի այդ տարիքից եթե սկսում ենք, շատ ավելի օգտակար է լինում բարձր սպասելիքներ սահմանել աշակերտների համար։ Սա մանկավարժության մեջ կոչվում է Պիգմալիոնի էֆեկտ։ Ես Էդիսոնի պատմությունը կա, երևի շատ հայտնի պատմություն է, երբ որ իրան դպրոցից դուրս են թողնում, չէ՞։ Մի օր փոքրիկ Էդիսոնը գալիս է տուն, նամակ է բերում տնորենից, մայրը բացում է, նամակը կարդում է, փակում է, երեխան ասում է, ինչ է գրված։ Դե ասում է, տնորենը գրել է, որ դու շատ տաղանդավոր աշակերտ ես, եւ այլևս իմաստ չունի, որ դու գնաս դպրոց։ Վաղվանից ես եմ քո ուսուցիչը։ Եվ այդպես տնային կրթություն ստանալով Էդիսոնը դառնում է մեծ գյուտարար։ Ու երբ որ մայրը մահանում է, մոր անձնական իրերը դասավորելիս այդ նամակը գտնում է։ Բացումա մեջը գրած է, ձեր տղան այնքան անընդունակ է, որ իր դպրոց գալը անիմաստ է։ Սա հենց Պիգմալիոնի էֆեկտն է։ Երբ որ վատ բան էին ասել երեխային, բայց մայրը չընդունեց դա, ասաց, ես լավը պիտի ասեմ։ Եվ այդ ձևով կարողացավ հասնել հաջողությամբ։ Բայց սա հետո գիտության կողմից էլ հաստատվեց։ Մի հայտնի հոգեբան կա, Ռոզենտալը, որը սրա հիման վրա հետազոտություն արեց։ Հետազոտության իմաստ այն էր, որ ինքը գնաց Ամերիկայի դպրոցներից մեկը և բոլոր աշակերտներին գրավոր տվեց։ Գրավորը ստուգելուց հետո հավաքեց ուսուցիչներին
Եվ ասաց հիմա ես կասեմ ամեն դասարանից 5 աշակերտի անուն, որոնք ընդունակ են, տաղանդավոր են, խելացի են, եւ առաջիկա 1 տարում դուք պետք է իրենց հետ աշխատեք, լրացիր պարապեք, խրախուսեք, աջակցեք, օգնեք, խորհուրդներ տաք, հույս տաք։ Ես 1 տարի հետո կվերադառնամ։ Երբ որ 1 տարի հետո վերադառնում ես, նորից բոլորը գրավոր են գրում։ Եվ պարզվում է, որ ամեն դասարանի այդ 5 երեխան մեծ առաջընթաց է ունեցել։ Ուշադրություն դարձրեք, առաջընթաց։ Ոչ թե դարձել է գերազանցիկ, այլ եթե ասենք 10 միավորանոց համակարգով 2-ի երեխա էր, դարձել է 4։ Եթե 4-ի երեխա էր, դարձել է ասենք թե 6, 7։ Որն է այստեղ խնդիրը։ Այդ 5 երեխային ինքը ընտրել էր պատահական, ոչ մի տաղանդավոր էլ չէին։ Գուցե կար մեջները 1-2-ը, բայց Մատյանի համարով պատահական ընտրել էր։ Սա ցույց է տալիս Պիգմալիոնի էֆեկտ, այսինքն երբ որ ուսուցիչները օգնել են այդ երեխեքին, ասել են՝ դու կարող ես, արի քեզ խորհուրդ տամ, երեխան աճել է։ Սա ամենակարևոր բաներից մեկն է, որ մենք պետք է անենք։ Իհարկե ես հասկանում եմ, որ 35 հոգանոց դասարանի հետ սա շատ դժվար է, որտեվ այդ որ 35 հոգով նստում են քո դիմաց, արդեն ոնց որ անհատներին չես տեսնում, հա, շատ ավելի խումբ ես տեսնում։ Բայց սա ամենակարևոր բանն է, որ մանկավարժության մեջ պետք է անենք։ Փորձը ցույց է տվել, որ եթե երեխային ասում ես, դու կարող ես, ես քեզնից սպասում եմ, դեռևս կարող ես, հա, ինքը ձգտում է։ Եթե ձեր սպասելիքները իրենից դրական են, արդյունքը դրական է։ Հակառակը կոչվում է գոլեմի էֆեկտ։ Երբ որ դու իրան ասում ես, դու բանի պետք չես, դու չես կարող, դու լավը չես, ու ինքը դառնում է շատ ավելի վատը։ Երբ որ դու իրա հանդեպ բացասական ես արտահայտվում, ինքը շատ ավելի վատնա դառնում։ Ու գոլեմը դա հրեական դիցաբանության հետ կապված մի մարդ է, որը ասենք ամեն ինչ փչացրեց։ Պիգմալիոնի էֆեկտը իհարկե շատ հաճախ նաև կարող ենք զուգահեռ տանել պլացեբո էֆեկտի հետ, հա, պլացեբոն դա էֆեկտա, երբ որ ներշնչվելով դու կարող ես ինչ-որ բանի հավատալ։ Օրինակ մի զավեշտալի պատմություն պատմեմ, որը իրական է, եւ պլացեբո էֆեկտը նույնպես գիտական էֆեկտ է։ Այդ իրական դեպք է, իմ ծանոթներից մեկը փոքր ժամանակ գնում է էքսկուրսիա, եւ տատիկը մի շիշա տալիս ու ասում է, որ այդ հատվածում սրբազան ջուր կա, հա, այդ ջրից բեր, խմեմ, լավանա։ Երբ որ երեխան էքսկուրսիայից վերադառնում է, հա, շքամուտք մտնելուց հիշում է, որ տատիկի ջուրը չի բերել սրբազան, եւ բակից ջուր ա լցնում շշի մեջ ու տալիս է տատիկին, եւ ասում է, մոտավորապես 1 ամիս տատիկը ամեն օր ինչ շնորհակալություն էր հայտնում, որտեղ այդ սրբազան ջրի շնորհիվ իրա ցավերը անցել են։ Սա իդե բժշկության մեջ էլ ապացուցված, հա, օրինակ բժիշկները միշտ ասում են, որ հիվանդության բուժումը շատ առումներով կախված է նաև թե ինչպիսի ներշնչանք ունի հիվանդը։ Եթե հիվանդը մտածում է, որ ես պիտի լավանամ, ինձ բան չի եղել եւ այլն, ինքը այդ քայլով շատ-շատ օգնում է բժշկին։ Եվ հակառակը, եթե ինքը ասում է, մեկ ես լավ չեմ լավանալու, սաղ վատա եւ այլն, ինքը խանգարում է բժշկին։ Նույնիսկ դեղերի մասին կա, ինչի են վերջերը շատ տարածվել կարմիր կանաչ գույնի հաբերը, որտեղ պարզվում է, որ այդ գունավոր հաբերը խմելիս մարդկանց թվում է, որ սա ավելի ուժեղ տեղ է, եւ արդյունքում ավելի հիվանդությունը ավելի հեշտ է հաղթահարվում։ Հիմա նույնը կրթության մեջ է, եթե մենք երեխային ոգեշնչենք եւ ինքը հավատա, որ կրթությունը սրբազան ջուր է, հա, կամ կարմիր հաբ է, որը ավելի առաջ կտանի, կարծում եմ, որ մենք ավելի լավ արդյունք կունենանք, այնպես որ պետք է խնդրեմ բոլոր ներկա եւ ապագա ուսուցիչներին, Պիգմալիոնի էֆեկտը օգտագործեք։ Միշտ բարձր նշաձող դրեք երեխայի համար, որ բարձր եք դնում, ինքը
ավելի է մոտենում դրան։ Հենց հացը դրեցիք, մենք երբեմն ասում ենք, «Էս ինչ սերունդ է, այ մի հատ լսարանում ասեք, էս ինչ սերունդ է, դուք սա կրթական ռեֆորմը լցնում եք ջուրը»։ Որովհետև երբ որ ինքը մտածում է, որ «Էս ինչ սերունդ ենք մենք», հա, ինքը արդեն ավելի վատ է սովորելու։ Դուք ուզում ա հազարատ ռեֆորմ անեք, այդ մի խոսքը, որ ուսուցիչը հիասթափությունը արտահայտում երեխաներից, շատ մեծ վնաս է տալիս։ Իրանք ընկնում են գոլեմի էֆեկտի տակ։ Ու կարող ա դուք միլիոններ ծախսեք, չափորոշիչ գրեք, էս գրեք, բայց այդ խոսքը շատ ավելի մեծ էֆեկտ ունենա։ Դրա համար հավատացեք Պիգմալիոնին, դա, ինչպես ես ասեցի, գիտականորեն ապացուցված է։ Տեսեք, դուք գիտեք, որ այդպիսի հասկացություն կա, չէ՞, արագ սնունդ։ Ահա, իմիջայլոց ի հեճուկս դրան ստեղծվել է նաև դանդաղ սնունդ շարժում, աշխարհում կան նաև ռեստորաններ, որոնք կոչվում են դանդաղ սնունդ, որտեղ ի տարբերություն արագ սնունդը ինչի առաջացա, որտեղ մարդիկ այնքան զբաղված էին, որ էլ հաց ուտելու ժամանակ չկար, պետք էր ոտքի վրա արագ, չգիտեմ, մի հատ խաչապուրի, մի համբուրգեր ուտել ու վերադառնալ աշխատանքի, կամ ասենք, այնքան շատ է աշխատում մարդը, որ իրան պետքա նույնիսկ ընդմիշմանը մնալ համակարգչի դիմաց, հա, իսկ համակարգչի դիմաց շատ հարմար է, ասենք, մի հատ խաչապուրի ուտել կամ մի համբուրգեր։ Դա շատ կարևոր է։ Նույն տրամաբանությամբ կա նաև դանդաղ կրթություն շարժում։ Աշխարհում կա դանդաղ կրթություն այդպիսի շարժում, մի հայտնի գիրք էլ կա, որը կոչվում է «Դանդաղ պրոֆեսոր»։ Եվ այդ «Դանդաղ պրոֆեսոր» գրքի ամբողջ իմաստը այն է, որ հիմա աշխարհը, կրթությունը փորձ է արվում համապատասխանացնել այս աշխարհի տեմպին, որի արդյունքում շատ պրոբլեմներ են առաջանում։ Օրինակ հիմա աշխարհում կան այդպիսի ընկերություններ, որոնք այսպիսի քարոզ են անում, ասում են, ինչ իմաստ ունի գնաք համասարան, եկեք իմ մոտ երամսյա, վեցամսյա դասընթացների, մենք այդ սաղ կսովորացնենք, ինչ է գնում 4 տարի, 6 տարի։ Հա, այսինքն սա շատ վտանգավոր բան է, որտեղ համասարանի դերը միայն ինչ-որ առարկաներ սովորացնելը չի, մենք համասարանը չենք ստեղծել, որ մենակ առարկա սովորեն, հա։ Համասարան ինքը մշակույթ է, միջավայր է, սոցիալական կապիտալ է, բայց հիմա այնքան են քարոզում աշխատանքային շուկա, որ ու սխալ այդպիսի բան կա։ Մերոնց թվում է, թե գործատուները այսօր Հայաստանում ուզում են նեղմիտ մասնագետներ, որոնք մենակ, ասենք, մի բան գիտեն, որտեղ 6 ամիս վարժեցվել են, այդ մի, հա, այդպես չի, եթե դուք խոսեք գործատուների հետ, իրանք ասում են, «Ժորջ ջան, մեզ տվեք լայնախո շրջանավարտներ, ճկուն, սովորելու պատրաստ», որոնք ոչինչ, թող մասնագիտական որոշ բաներ չիմանան, մենք դա շատ արագ ստեղ կսովորացնենք իրանց, գործի մեջ, մի երկու օր կանի կհասկանա դա ինչա, բայց երբ որ դուք ինձ տալիս եք նեղմիտ շրջանավարտ, մի բան իմացող կամ էդ էլ չիմացող, ես չեմ կարողանում իր այդ մի բան անել։ Դրա, տեսեք, համալսարան բառը էդ է։ Եվ ցավոք սրտի մեր համալսարաններն էլ շատ բան արեցին, առարկաները շատ նեղացրեցին, օրինակ ուրիշ ֆակուլտետների առարկաները սկսեցին հանել, սրանք էլ ասին, «Դուք մերը հանեցիք, մենք էլ ձերը կհանենք»։ Հա, եւ այսպիսի բան գնաց, արդյունքում հիմա մենք ունենք դեպքեր, երբ որ ուսանող ընդունվում է X ֆակուլտետ ու դասախոսների 90%-ը X ֆակուլտետից են, բայց կարող է Y ֆակուլտետում հետաքրքիր դասախոս կա, որին եթե ստեղ դաս տար, լավ կներ, Z-ում էլ մի հոգի կա, բայց հիմա մենք փակվեցինք, ամեն մեկը ասեց, հա, դուք մեր առարկան հանում եք, դե հիմա մենք էլ ձերը կհանենք։ Ա, եւ այդ դրա արդյունքում մեր համասարաններն էլ սկսեցին փակվել ամեն ֆակուլտետ իր մեջ։ Չէ, ես ընդունվել եմ ֆիզիկայի ֆակուլտետ։ Կներեք, բայց ինձ հետաքրքիր է, օրինակ, լսել գրականության դասախոսի, ով ասել, որ ֆիզիկայի մասնագետին գրականություն պետք չի։
կամ փիլիսոփ, բայց իրանք ասում են, դա չէ, հա, կարևորը ֆիզիկան իմանա։ Գործատուները ուզում են էրուդիցիայով լայնախո, ավելին մի քանի բան անող, ոչ թե մի բան։ Որտեվ կարող է իմ կամպանիան փոխվում, ա ես նոր պրոյեկտ եմ ստանում, ու հիմա ինձ պետք է ուրիշ մասնագետ։ Մյուսն էլ, մեր շրջանավարտների մեծ մասը իրա մասնագիտությամբ չի աշխատում։ Մենք ինչի ենք նեղ մասնագիտական դարձել մեր կրթությունը։ Դա շատ ավելի վատ է։ Այդ հոյակապ հարց է, ես դանդաղ կրթության կողմնակից եմ, որովհետև կրթությունը մի բան է, որը ժամանակա պահանջում։ Այդ արագացված կուրսեր, բաներ, դրանք սուտ բաներ են։ Հա։ Հա։ Ուղղակի այդ արագացված կուրսերի վտանգերն է, որ ինչ-որ մի բան ինքը տեսնում է ու խաբվում է, բայց դա ֆունդամենտալ բան չի։ Ես մի հետաքրքիր էքսպերիմենտ պատմեմ, որը ցույց է տալիս, թե ինչքան խաբուսի կա արագացված ռեժիմը։ Այստեղ ուսանողների համար էլ լավ դաս կլինի այդ պատմությունը։ Ուրեմն մի անգամ ուսանողներին բաժանում են երկու խմբի։ Առաջին խմբի ուսանողներին ասում են հետևյալը. «Սա ձեր քննության նյութն է, ունեք 3 օր։ 3 օր գիշեր-ցերեկ պարապում եք, գալիս եք քննության»։ Մյուս խմբին ուսանողներին տալիս են նույն նյութը եւ ասում են դուք ունեք 2 ամիս, բայց հանկարծ ամեն օր չսովորեք։ Քիչ-քիչ, շաբաթը մի օր, կարակ հետո 10 օրը մեկ։ Այսինքն ավելի ընդհատումներով եւ ժամանակային միջակայքերով։ Ու նույն նյութն ա լինում երկու խմբին էլ։ Գալիս են քննության, այս 3 օր գիշեր-ցերեկ պարապած ուսանողները 20 բալից միջինում ստանում են 15։ Այս երկրորդ խումբը, որը 2 ամիս ավելի դանդաղ էր սովորել, ստանում է 12 միջինում։ Մաթվում է, թե առաջի խումբը լավն էր։ Ինչ ա լինում, 6 ամիս հետո գիտնականները անակնկալ վերադառնում են համասարան, նույն երեխեքին հավաքում են, ասում են, հիշում եք, չէ՞, 6 ամիս առաջվա քննությունը։ Հենց հիմա նույն քննությունը հանձնում ենք, առանց պատրաստվելու։ Տեսնենք մնացորդային ինչ կա։ Այս 15 ստացած խմբի արդյունքները իշնում է 8։ Այսինքն բան չի մնացել։ Այն 12 ստացած իշնում է 10։ Այսինքն, ստեղից գիտնականները հետևություն են անում, որ առաջադիմությունը եւ կրթությունը հաճախ կարող են չբռնել իրար։ Կարող է դու բարձր ստանաս, բայց 6 ամիս հետո բան չհիշես, որտեղ դու վերջի պահին անգիրարած, արագացված սովորել ես։ Այո, սիրելի ուսանողներ, կարող է վերջի գիշերները պարապելով քննությունից մի բալ, 2 բալ ավել ստանաք, բայց դա կորցնելու եք, իմացեք։ Եթե արագացված վերջի օրն եք արել, այդ 2 բալը կորցնելու եք։ Եվ համասարանը ավարտելուց հետո ձեզ ոչ մեկը չի էլ հարցնելու, ինչ եք ստացել, որ գլուխ գովակ ասեք, ես 2 բալ բարձր էի ստացել։ Միայն ընթացքում իհարկե դա վարձերի բաների վրա ազդում է առաջադիմության, այդ իմաստով հասկանում եմ ուսանողներին, բայց մտածեք նաև հետագայի մասին, այնպես որ այդ շատ կարևոր հարց եք տալիս։ Այո, դե տեսեք, ես միշտ ասում եմ, որ կարևոր է, թե ինչ եք անում դուք։ Մեզ մոտ կա ընկալում, որ դպրոցը մի տեղ է, որտեղ պետք է նստել։ Չէ՞, մենք ինչ ենք ասում հայերենում, ասում ենք դասի նստել։ 2 տեղ են մարդիկ նստում, բանդ, 1 էլ դասի։ Հիմա, եթե կրթությունը մեր հետ նույնացված է, ու մեկ-մեկ տես միջանցներում խոսում են, նստում ես հիմա, այսինքն ոնց որ սրոկ է տված, հիմա, երբ որ մենք կրթությունը ընկալում ենք որպես պատժաչափ, 10 տարին դարձնել 12 տարի, նշանակում է ավելացնել պատժաչափը։ Հա, դրա համար երեխաները ատում են 12-ամյա կրթությունը, որտեղ իրանց համար կրթությունը պատիժ է, իսկ պատժի երկարացումը
Հա, գրկնակի պատիժը։ Դրա համար միշտ կարևոր էր ոչ միայն ժամկետը երկարացնել, բայց երկարացնում ենք, բայց ինչ ենք անում այդ ընթացքում։ Այս սա է խնդիրը։ Բայց բան չենք անում, դրա համար երեխեքը սկսում են ծանրանալ։ Լավ, մի 19 տարի գնում է, թե չտա, առաջի 9 տարին։ 10-ում էլ ավակ դպրոցը այսինչ լավ է, 10-ի երկրորդ կիսամյակից արդեն հոգնած են երեխեքը։ Ու իմ կարծիքով ավակ դպրոցում 1.5 տարի առնվազն ժամանակ ենք սպանում։ Կյանքը գնում է երեխեն երանդուն, բայց ժամանակ է սպանվում։ Ու երբ որ երեխան գալիս է առաջի կուրս, ինքը ահագին հոգնած է, որը չկար տասամյայի դեպքում։ Տասամյայի դեպքում իրանք ոգևորված գալիս էին համասար, որտեղ դպրոցում չէին հասցնում հոգնել։ Հիմա այդ 1.5 տարին ու իրանք էլ մեծ են արդեն, երբեմն ուսուցիչներն էլ չգիտեն մեծերի հետ ոնց անենք, հա, իրանք սովորեն են սովետի ժամանակվա բան հնազանդ խելոք սուսպուս երեխեքը, բայց հիմիկվա երեխեքը հարցեր են տալիս, իմաստ են ուզում գտնեն, դժվար է ավելի, շատ բաներ ուրիշ տեղերից գիտեն, ու այդ պատճառով իհարկե այս ժամկետի հարցը մենք ձախողեցինք, որովհետև մեզ թվաց, թե այդտեղ միայն ժամկետը պիտի երկարացնենք, բայց իրականում ես ձեզ ասեմ, ինչը Հայաստանը անցավ 12-ամյակի։ Հիմնական պատճառը ոչ թե բոլոնիա-մոլոնիա դրանք էին, այլ պատճառը էր, որ իրանք ուզում էին այդ 10 տարվա նյութը ցրեին ու սփրեին 12 տարվա մեջ։ Բայց ինչ եղավ, հենց որ իմացան, որ տարի ավելանում, հա, անմիջապես առարկայական էգոիզմը սկսեց աշխատել, եւ բոլոր ասինը հա, որ 2 տարի ավելանում է, եկեք մեր առարկան էլ ավելացնենք, ժամերն էլ ավելացնենք ու բովանդակությունն էլ ավելացնենք, գիրքը 200 էջեր դարձնենք 300, հա, եւ ստացվեց, որ 12-ամյան ոչ թե բեռնաթափեց, այլ ահավոր ձևով բեռնավորեց աշակերտներին։ Այսինքն մի բան ուզում էինք, ստացանք լրիվ հակառակ բան։ Այդ իմիջայլը շատ կարևոր է, դա կոչվում է կոբրայի էֆեկտ։ Հայտնի պատմությունը Հնդկաստանում է եղել, երբ որ անգլիացիները գաղութացնում են Հնդկաստանը, տեսնում են լիքը օծեր կան։ Ասում են, լավ, ինչ անենք, այս օծերի թիվը պակասի։ Մի օքի ասում է, եկեք այս հնդիկներին փող տանք, մի սատկած օծի դիմաց $5։ Սատկացնում եք օծին, բերում եք, հանձնում եք, անգլիացիները $5 վճարում են։ Թող այդ ձևով սատկացնեն օծերին, հարցը լուծենք։ 5 տարի հետո, երբ որ գնահատում են ռեֆորմը, պարզվում է, որ օծերը շատացել են։ Այո, ինչի որտեվ հնդիկները ասել են, հա, սա շատ լավ ձև է փող աշխատելու համար, եկեք բազմացնենք։ Հիմա մեզ մոտ էլ է կոբրայի էֆեկտ, մի բան անում ենք, հակառակը ստանում ենք։ Դրա համար իհարկե շատ պետք է այդ հարցերում զգուշ լինենք։ Մեծ բանավեճ կա, ես հենց երեկ մի տեսանյութ էի նայում այդ թեմայով, մի գիրք էր լույս տեսել, The Extended Mind, որի հեղինակը ուզում ասի, որ մարդու ուղեղը շատ լավ է աշխատում բնության մեջ։ Դա էլ ինձ համար էլ է ընդունելի, որովհետև այո, եւ պատահական չի, որ աշխարհի շատ համասարաններ անտառներում են, չէ՞, որտեվ երբ որ դու համասարանի լուսամուտից նայում ես ու անտառը, դա շատ տրամադրող է սովորելու համար, որտեղ մեր ուղեղը բնության հետ ավելի սինխրոնիզացված է։ Մեզ մոտ ցավոք այդպես չի, մեր համասարանները գտնվում են քաղաքի սրտում, ամենաբանուկ վայրերում, հա, եւ մի թեթև ուսանողը աչքը թեքես պատուհանին, հազարդ բան է տեսնում։ Հա, մեկը սուրճ է խմում, վայ, ես էլ եմ սուրճ ուզում, մեկը ինչ-որ փուչիկներով գինում են գալիս են, արդեն շեղվեց այդ մարդը։ Եվ ես ասեցի, մի հատ շեղվեցիք 10-ի ժամանակ, 10 րոպե է պետք հետ գալու համար։ Դրա համար ես ավելի կողմնակից եմ երկուսին, եւ բնություն, եւ մեկուսացում։
Եվ այդ անտառներում համասաններ ստեղծելու նպատակը դա էր, ուսանողներին մեկուսացնել անտառներում, որ չշեղվեն, տնից կտրվեն, հա, ամերիկյան համասաններ նաև այդ իմաստով են լավը։ Իրանք ուսանող, ընդնեղ ընդունված չի, որ ուսանողը պետք է նույն քաղաքում սովորի, որտեղ իր ծնողներն են ապրում։ Հակառակ ընդեղ ասում եմ, պիտի տնից հեռու գնաս, որ ինքնուրույն դառնաս, կենտրոնանաս սովորելու վրա։ Մեզ մոտ այդպես չի, այսինքն երեխան ստեղ սովորում է, բայց ասենք գնում է տուն հորքուրն ա եկել, դե հիմա հորքուրն ա եկել, ինչ դա, պիտի նստենք հորքուրի հետ, հետո հարևաններ, բաներ, արդեն սովորելուն ժամանակ չմնաց։ Դրա համար ամեն դեպքում բնության մեջ մեկուսացնել, սա է ճիշտը։ Կրթությունը այնպիսի բան ա, որ ինքը մի փոփոխականով չեք կարող չափել։ Օրինակ, երբ որ ինձ ասում են փոքր դասարանը լավ է, ես ձեզ կարող եմ բերել տասնյակ, հարյուրավոր օրինակներ, որ դասարանում սովորում է ընդամենը 7 երեխա, 7-ն էլ ոչ մի բան չգիտեն։ Հիմա եթե 7 հոգի ա դասարանում, ինչի արդյունք չկա։ Բայց ասենք, օրինակ, կարող ա գնանք մի հայտնի դպրոց, որտեղ սովորում ա դասարանում 40 հոգի, ավելի լավ ա արդյունքը։ Ամբողջ խնդիրը այն է, որ այո, դասարանում երեխաների թիվը կարևոր է, բայց միայն դա կարևոր չի։ Կարևոր է այդ երեխեք ինչի են գալիս դպրոց։ Օրինակ, ես սովորել եմ մի դասարանում, որտեղ կար 42 աշակերտ։ Հիմա, բայց քանի որ մեր դպրոցը բավական հայտնի դպրոց էր Գյումրիում, նորմալ էր 42 աշակերտը, որտեղ այդ 42 աշակերտից առնվազն 20-ը ուզում էին լավ սովորել։ Երբ որ դասարանում 20 հոգի ուզում ա լավ սովորել, դա միջավայր ա ստեղծում։ Եթե դուք ունենաք դասարանում 20 հոգի, որոնցից 2-ն ա ուզում սովորել, այդ 20 հոգի ունենալը ձեզ ոչ մի օգուտ չի տալիս, որտեղ այն 2 հոգին չեն կարողանում միջավայր ստեղծել։ 42-ի մեջ 20-ը ուզում են սովորել, ավելի լավ դասարան ա լինում, ավելի հեշտ կառավարելի, քան 20 հոգանոց դասարան, որտեղ 2 հոգի ա ուզում սովորել։ Ես համաձայն եմ, այո, 35-ը շատ ա, ճիշտը 25, 20-ից 25-ը իդեալական դասարան ա, բայց մենակ դրանով չի։ Որոշ երկրներ, գիտեք ինչ արեցին, դասարանի թիվը նվազացրին, ոչ մի արդյունք չստացավ, փողը գնաց կորավ, այսինքն, իսկ օրինակ կորեացիները ուրիշ բան արեցին, իրանք ասեցին, մենք կանենք հետևյալը, դասարանների թիվը կմեծացնենք, խնայված գումարով ուսուցչի աշխատավարձը կբարձրացնենք, ուսուցիչների թիվը կկրճատենք, և արդյունքում կունենանք ուսուցիչներ, որոնց աշխատավարձը կրկնապատկվում է, բայց իհարկե դասարանում երեխաների թիվը ավելանում է։ Իհարկե Կորեայում դա հեշտ է անել, որտեղ կորեացի երեխաները հանգիստ են, հա, և իրանց երկիրը մի փոքր ուրիշ ոճի երկիր է, բայց մենք էլ պիտի մերը գտնենք։ Հա, նու ֆիննական կրթության մասին ասեմ, շատ բան իհարկե, նու Ֆինլանդիան իհարկե շատ հզոր երկիր է, դրանով ոչ մի խոսք, բայց հենց դա էլ իրանց կրթության հաջողությունն է։ Միշտ հիշեք, որ կրթության վիճակը ուղիղ համատական է երկրի վիճակին։ Ֆինլանդական կրթությունը լավն է ոչ թե նրա համար, որ իրանց կրթությունը լավն է, որտեղ իրանց պետությունն է լավը, այսպես պիտի մտածենք։ Չի կարող վատ պետության մեջ լինել լավ կրթություն, վատ պետության մեջ կարող են լինել մի քանի հատ լավ դպրոց, մի երկու հատ լավ համասարան, բայց համակարգ չի կարող լինել։ Դրա համար ես ոչ թե գովաբանում եմ Ֆինլանդիան, չէ, իրանք լավն են, երկիրն ա լավը, դրա համար ա լավը։ Ուզում եք իրանց ուսուցիչներին բերեք Հայաստան, հա, կտեսնեք, որ մեր ուսուցիչները ավելի լավն են, իհարկե։ Իրանք, և ես մի քանի անգամ հանդիպել եմ ֆինլանդացի ուսուցիչները, այդ շուտ էր, երբ որ նոր իրանց անունը դուրս էր եկել, իրանք զարմանում են, ասում են, ոնց մեր կրթությունը լավն է, ասում եմ, հա, սաղ աշխարհը ձեր մասին է խոսում, ասում եմ, մենք տեղյակ չենք։
Հա։ Այդպես իմիջայլոց հաճախ է լինում։ Որտեղ ասենք անունը դուրս է գալիս, բոլորը դեն որ կողքից երանի են տալիս, չէ՞, բայց ներսում այդքան էլ տենց չի։ Բայց իհարկե Ֆինլանդիան հարգանքի արժանի է, մի բան կա, որ ինձ շատ դուր է գալիս, դա հարգանքն է ուսուցիչների հանդեպ։ Փողը չի, հարգանքը։ Ու այդ հարգանքի պատճառով այդ երկրում շատերը ուզում են ուսուցիչ դառնալ։ Որտեղ եթե դու ուսուցիչ ես, քեզ որպես մարդ հարգում են, հա, ասում են, հələ բոլորդ լուրջ, ոչ մեկը չխոսեք, մենք ստեղ ունենք ուսուցիչ։ Համեցեք, լսում ենք ձեզ, հա։ Մո պատկերացեք, եթե ձեզ տենց վերաբերվեն, ինչ կանեք, ասեք, ես էլ եմ ուզում սենց հարգանք։ Իսկ մեր մոտ ցավոք սրտի չկա դա։ Արտադպրոցականի հետ համեմատել այդքան էլ ճիշտ չի, որտեղ արտադպրոցականը ընտրովի է։ Ես ուզում եմ կարատեով զբաղվել, դրա համար ինձ կարատեի մարզիչը դուր է գալիս։ Արտադպրոցականում հեշտ է, որտեղ երեխան ինքն է ընտրում։ Դպրոցականում երեխան չի ընտրում, հա, բոլոր առարկաները պարտադիր են։ Հա։ Իհարկե կարատեի պարագայը մի փոքր ուրիշ բաները կան, այնտեղ կարատեի փիլիսոփայության մեջ կա նաև այդ որոշակի վերաբերմունք երեխաների հանդեպ, իրանք ավելի այդ ուղղությամբ լավ են աշխատում, բայց իհարկե այնտեղ իրանք գործը հեշտ է։ Օրինակ կարատեի մարզիչը կարող ասի՝ տղա ջան, դու վաղվանից էլ չգաս, այս քո տեղը չի։ Իսկ ուսուցիչը չի կարող ասել՝ դու վաղվանից էլ մի արի։ Այսինքն այնտեղ իրանք կարողանում են ընտրել եւ դուրս մղել։ Դպրոցում ունես են, ինչ որ ունես, էտա, քո գյուղի երեխեքը էտ են։ Դրա համար դժվար է իհարկե դպրոցում աշխատելը, որտեվ դու պարտադրում ես շատ բաներ երեխաներին, իսկ իրանք էլ հիմա ավելի ազատ են եւ ավելի հարցեր են տալիս ու ավելի բան իմաց են նաեւ։ Այո, ծնողների ցավոք սրտի շատ հույս չկա։ Այո։ Կապիտալիզմի ամենամեծ վնասներից մեկը նա, որ կապիտալիզմը ծնողների մղումա փող աշխատելու։ Այսինքն ծնողները իրանց առաքելությունը տեսնում են գումար վաստակելու մեջ, եւ շատ ծնողներ պատրաստ են վճարել կրկնուսույցին, դասապատրաստողին, խմբակներ, տաքսիներ եւ այլն, եւ դա իրանք համարում են, որ իրանք լավ ծնող են։ Բայց իհարկե այդպես չի, դա ցավոք սրտի հիմա ծնողները մտածում են, որ իրանք գործը փող աշխատելն է։ Բայց երեխաները հաճախ ուրիշ բան են ուզում, մենակ փող չեն ուզում։ Այո։ Երեխան կերազեր, որ իր ծնողը նստեր կողքը տնային, իրար հետ անային, ոչ թե գնար դասապատրաստող։ Այո, կամ զարգացման կենտրոններ, բաներ։ Հետո այդ ամեն ինչը մերձեցնում է, չէ՞, ծնող-երեխա հարաբերությունը, եւ Հայաստանի ամենամեծ գանձերից մեկն է դա, որը դեռ ունենք փարքաստո, որ ծնող-երեխա կապը դեռ բավական ուժեղ է շատ երկրների համեմատ մեզ մոտ։ Դա Հայաստանի ամենամեծ հարստություններից մեկն է, որ մեզ մոտ դեռևս ծնող երեխա կապը ավելի ուժեղ է։ Բայց եթե այս ձևով գնաց, արդեն հատկապես մեծ քաղաքներում, Երևանում մանավանդ, բավական թուլանալու է։ Այն շատ հայտնի մի պատմություն էլ կա, չէ՞, որ ծնողը գալիս է տուն, երեխան ասում է՝ «Պապա, դու մեկ ժամում ինչքան փող ես վաստակում»։ Հայրը զայրանում է երեխայի վրա, գորգորում, ասում է՝ «Քո ինչ գործնա, ես ինչքան եմ վաստակում» եւ այլն։ Երեխան լացելով գնում է իր սենյակը։ Դա մի 5 րոպե հետո հայրը ասում է՝ «Բայց ինչի՞ էր հարցնում, էլի մի հատ գնամ պարզեմ»։ Գնում է, ասում է՝ «Տղա ջան, ինչ ես ուզում իմանաս, թե ես ինչքան եմ վաստակում մեկ ժամում»։ Դե ասում եմ, ուզում եմ, որ ասես կասեմ ինչի։
Հայրը ասում է, ենթադրենք ես մեկ ժամը վաստակում եմ 100 դոլար։ Երեխան գնում է իր բարձի տակից 100 դոլարանոցը հանում է, բերում է տալիս է հորը, ասում է, ես վերցրու, ինձ հետ մեկ ժամ անցկացրու։ Հիմա այսինքն ես ապրանքայնացում է էլի հարաբերությունների, որ եթե քո մոտ ամեն ինչը ժամով է, արի ես էլ վճարեմ, որ չասես երեխեքի իր հետ հարաբերությունը ձրի է, դրա համար ձեռնտու չի։ Այո։ Եվ միջայլես մի հետաքրքիր բան էլ ասեմ, մահամերձ մարդկանց շրջանում հարցում են անցկացրել, որ ամենաշատ ինչի համար եք փոշմանել այս կյանքում։ Ու առաջին տեղերից մեկում դա է եղել։ Սա արևմտքում է եղել։ Առաջին տեղերից մեկում սա է, փոշմանել են, որ երեխեքի հետ քիչ ժամանակ եմ անցկացրել։ Իմ երեխեքի։ Մարդկանց մեծ մասը փոշմանելա, որ կարող էր ավելի շատ իր երեխայի հետ ժամանակ անցկացրել, բայց գնացելա փող աշխատելու կամ ընկերների մոտ եւ այլն եւ այլն։